Ըստ հնագույն մայաների օրացույցի կանխատեսումների, երկիր մոլորակին 2012 թվականին լուրջ կատակլիզմներ և շրջադարձեր են սպասվում։ Վարկած կա, որ տեղի կունենա մոլորակների գլոբալ շարժ, որի ընթացքում Սատուրնը, Յուպիտերը, Մարսը և երկիրը մի գծի վրա կհայտնվեն։ Ինչը կարող է աղետալի հետևանքներ ունենալ, հենց սա են մայաները կոչել աշխարհի վերջ, որը ըստ նրանց օրացույցի տեղի կունենա 2012 թվականի դեկտեմբերի 21-ին։ Տեսակ չէ ժողովուրդ ջան, որ ցանկացած ապօրինություն ու լպտիություն, եթե նկարահանում եմ, ապա այն դառնում է հանրության սեփականություն։ Այն մինչև Շամշյանը չնկարի, ցույց չտա, ես ոչ մի աշխարհի վերջին չեմ հավատա։ Ես վազեն ինչ եղավ։ Ըստ հնագույն մայաների օրացույցի կանխատեսումների, երկիր մոլորակին 2012 թվականին լուրջ կատակլիզմներ և շրջադարձեր են սպասվում։ Հենց սա են մայաները կոչել աշխարհի վերջ։ Եվ մոլորակի տարբեր վայրերում ապրող հազարավոր մարդիկ հավատում են, որ այսօր 2012 թվականի դեկտեմբերի 21-ին կգա աշխարհի վերջը։ Սեն շուտ է, կամ աշխարհի վերջը։ Բարև մարդարարած, ումից կրկին կարող է սկիզբ առնել մարդկությունը։ Մամուրկին, ես ինչեր ես խոսում։ Ոնց թե ինչեր։ Դու տեղյակ չես, որ մոլորակին մոտենում է մեծ երկնաքար։ Բոլոր թերթերը դրա մասին են գրում։ Եսի որ խպես երկրագնդին, մաման անդազահան։ Ես ինչ ես ես դեմքերով նստաց, ես ալսվագազի վարձն եմ բերե։ Հանգստացի իր ջեմմա, այս ամսվագազի վարձը դուք չեք վճարելու։ Հիա, գազը սարքին ձրի։ Բա դե ինչ, ընտրություններն է մոտենում։ Աշխարհի վերջն է մոտենում, Ջեմմա։ Բա ես հենց էդ եմ ասում, ընտրություններն է մոտենում։ Ինչ ընտրություններ, Ջեմմա, երկրագնդին մոտենում է հսկայական չափսերի աստերոիդ։ Հա, ինչ պետի լինի, որ։ Ոնց ինչ պետի լինի։ Նայ, ես է աստերոիդն է, ես էլ երկրագունդն է, աստերոիդը ես գալիս ա ու… Վեր կաց, Վարդան, լսում ես, վեր կաց վրդող։ Ինչ է պատել, Ջեմմա։ Վարդան, մոլորակին տիեզերքով մի հատ մեծ քար է մոտենում, էդի որ խփեց երկրագնդին, վսյո, ոնց որ ասում էր Գալյա Տամբովսկայան, ու վիդիմսը վադու։ Ջեմմա, քեզ ով է այդպես բաներ ասել։ Սեդան նորեկավ ասեց։ Ջեմմա, դու միջեմմա չես հասկացել, որ մամայի մոտենալը մեր տանը ավելի աղետալի է, քան այդ աստերոիդի մոտենալը մեր մոլորակին։ Վարդան, այս անգամ վիճակը շատ լուրջ է, այդ քարի ֆոտոները կան, բախումը անխուսափելի է, մոլորակը վարի է գնալու։ Ջեմմա, բայց ինչ ես եկել է տասում, ես հո Բրյուս Վիլիսը չէ, որ աշխարհը փրկեմ։ Աշխարհի հետ ես ինչ գործ ունեմ, դու իմ աշխատավարձը դուր թագավոր։ Այսօր
Բա այսօր աշխարի վերջը։ Վաղը ես քեզ ուրդուց գտնեմ, որ աշխատավարձած վերցնեմ։ Մի մոմենտ շուռ արի։ Այդ արի։ Չես տանով մեկ վազվզում, ուզում ես աստերոիդից ու խոդանս քեզ չկպնի։ Ուզենայի ու խոդանայի, զիգզագներով կվազեի, ուղղակի պանիկայի մեջ անկապ վազում եմ։ Չեմ հասկանում քո հեգնանքը, Վարդան, միթե չես հասկանում պահի լրջությունը։ Իսկ ինչ ապացույցներ կան։ Մամ, քո կարծիքով արժի վստահել ժողովրդը վարական տիեզերք անվանումով թերթի մեջ տպված նյութին։ Հենց այս թերթին արժի վստահել։ Չէ, որ պետությունների կառավարությունները թաքցնում են մարդկանց ճշմարտությունը, իսկ ժողովրդավարական տիեզերք թերթի խմբագիրը աստղագետ է, որը անձամբ է լուսանկարել մոտեցող երկնաքարը։ Ոնց, այս Շամշյանը չի նկարել։ Խնդրեմ, եվս մեկ ապացույց, մոլորակի մագիսական դաշտը փոթորկված է, ինչի պատճառով խափանվում են ռադիոալիքները, մենք այլևս ժամանակ չունենք։ Земля в иллюминатор, земля в иллюминатор, земля в иллюминатор и видна. Չէ, ոնց որ մի քիչ ժամանակ ունենք, այսինքն փրկության հնարավորություն դեռ կա։ Ես առաջարկում եմ գրանք սուրճ խմենք, գուցե վերջինը մեր կյանքում, և ես ներկայացնեմ հնարավոր փրկության պլանը։ Չէ, ես սկսում եմ հավատալ, որ աշխարի վերջը մոտենում է։ Ինչ ես եկար։ Ոնց դե, նայ, մաման իրա ձեռով կոֆե է դրել։ Դե ինչ, ներկայացնեմ իմ պլանը։ Այսօր առավոտյանին զանգեցին և աշխարի վերջից փրկվելու համար բունկեր առաջարկեցին շատ հարմար գնով։ Շքան են ասում։ 20 միլիոն դրամ։ Քանի քառակուսի է։ 20 քառակուսի 1 միլիոն, այդպես թվեր չկա, աստատարանքը բրոկեր կա։ Դե Վարդան, հիմա կարող է այդ բունկերը փոքր կենտրոնում է։ Արա հորը սարը։ Ժեմա լավա չասիր բունկերի պատուաններից բացվում է հիանալի տեսարան դեպի Արարատ լեռը։ Արա հարևաններեք, ինչ եք, հլա դուրս թափեք բալկոն։ Արա մահկանացուներեք, ինչ եք, կանչել եմ ձեզ, որ վերջին անգամ ոնց որ հրաժեշտ տամ։ Շուն գել հարևաններ են եղել, լավ, վատ, յոլա են գնացել իրար հետ։ Կարլենիչ, ինչ որ տեղ ես գնում։ Բա ոնց, իշնում եմ բունկեր, որը նախորոք սարքել եմ աշխարի վերջի կապակցությամբ, ու մի հատ էլ լավ լուր։ Հենց նոր պարզվեց, որ ես մի հատ ազատ տեղ ունեմ իմ բունկերում, փաստորեն կարամ ձեզանից մեկին վերցնեմ, ու այդ մեկը լինելույա, այդ մեկը լինելույա, էսի ոնց որ շոու եմ անում էլի։ Այդ մեկը լինելույա, ադիգա, ինչա։
Բայց ինչի հենց անձիկը Կարլենիչ։ Ահա, դա շատ կարիք դեմքա։ Կարծում եմ բազմաթիվ ծիծաղաշարժ ու զվարճալի պայել կպարգևի մեզ բունկերում։ Մերսի Կարլենիչ, մերսի թագավոր։ Արկադի, դու հիմա գնալու ես բունկեր առանց մեզ։ Եվա լավ էր, որ այնօր առանց ինձ գնացել էիք խաշուտելու։ Ալա, ադիկ ես, ինչ ես, երկար եմ քեզ սպասելու։ Հեկա, թագավոր։ Ալա, չէ, ադիկ ես, ինչ ես, մի արի, ալա ես շունս լրիվ մտքիցս հրել էր։ Շուն, գել, բայց իմ գոբերմաննա։ Սյո, տեղեր է լրացալ, մեն գնացինք պրգվելու, ձեզ էլ ոնց որ ասում են բարի ժամանց։ Ես աշկիս աշխարի վերջը լուրջը, մաման կովը է դնում, Կարլինչը բունկեր այշնում։ Դե ինչ, համոզվեցիք, որ աշխարի վերջի վտանգը շատ լուրջ է, և բոլորը միջոցներ են ձեռնարկում, որ փրկվեն, Կարլենիչն էլ վերևների հետ մոտ է, ուրեմն մի բան գիտի, որ իջնում է բունկեր։ Կարելի է այդ բունկերը առնել, բայց մի պայմանով։ Ինչ պայմանով? Ես համբալին հետներս չենք վերցնում։ Եթե չլիներ աշխարի վերջը, կյանքի և մահի խնդիրը, ես միանշանակ ես կպատասխանեի, համբալը տատ է տա։ Վարդան, ճիշտ է, մահվան ու կյանքի հարցը, բադիկը մեղ չի թողես աշխարի վերջի բերան։ Բա մենք մեղ չենք, որ մի քիչ առաջ էսի պատրաստ էր Սաղիս դավաճաներ ու իշտեր Կարլենիչի բունկեր, ավելովը սրատեղը դաշնամուրս վերցնեմ։ Վարդան, քո դաշնամուրը կկարողանա լվանալ ափսենները, ծանր ֆիզիկական գործ կատարել և այդ ամենը օրեկան երկու կտոր ցամաք հացով։ Հա, այդ առումով ազիկը դաշնամուրին միանշանակ կրում է։ Դե քանի որ եկանք ընդհանուր հայտարարի, եկեք հավաքենք անհրաժեշտ 20 միլիոն դրամը։ Ես իմ կողմից պատրաստ եմ տրամադրել կլորիկ 150 հազար դրամ։ Մնաց 19 միլիոն 850 հազար դրամ։ Ջեմա, ես կտամ իմ մոտ եղած սաղ փողը 40 հազար դրամ։ Ջեմա, ես մի քիչ առաջ քեզ 80 հազար դրամ աշխատավարձ տվեցի։ Բա Վարդան ջան, բունկերում ձերս մի 40 հազար դրամ փող չլնի։ Լավ, մնաց 19 միլիոն 810 հազար դրամ։ Արկադի, մնաց 19 միլիոն 810 հազար դրամ, Վարդան։ Պաստորեն, գումարի ծանրակ կշիր մասը էլի պտիս փյուրկայությունը տա։ Լավ։ Մի անգամից ասում եմ, ու գլավոյ տեղը իմնա։ Ադիկ, մի մոռացի, որ քեզ դաշնամուրի փոխարենն են վերցնում, որովհետև դաշնամուրը աման լվալ չգիտի։ Աղջիկը պիսկեմ, արա, է, օյ։ Բունկերը փակ տեղ է լինելու, իսկ դա նշանակում է, որ բունկերի պախանը ես եմ լինելու։ Այդ բուռուն դու։ Մի հատ հանգստացեք երկուսը տել։ Այդ բունկերը 4 անկյուն ունի, այնպես որ բոլորին էլ կհասնի ու գլավոյ տեղը։ Հուսով եմ Մայիսիկը և Արամիկը կռիվ չեն անի ու գլավոյ տեղի համար, նրանք կքնեն կենտրոնում։ Իսկ թե ով կլինի բունկերի պախանը, ցույց կտա ժամանակը։ Դասնը 9 միլիոն 810 հազար դրամ։ Դե ինչ, առաջին քայլը դեպի փրկություն արված է, ես գնում եմ բունկերը ձեռք բերելու։ Բա ես հետը չգամ։
Ոչ մի դեպքում, Վարդան, դուք պետք է մնաք այստեղ, հավաքեք անհրաժեշտ իրերը և հոգեպես մաքրվեք։ Դեռ պարզ չէ, թե մենք քանի ամիս ենք մնալու այդ բունկերում։ Մենք բոլորովս ապրելու ենք փոքրիկ սենյակում, առանց արևի լույսի, մաքուրոթի և ինտերնետի։ Շատ կարևոր է, որ հին ոխը և ատելությունը չխանգարի մեզ, և մենք համերաշխ լինենք։ Մամիսք էտ հոգեպեսը ոնց են մաքրվում։ Շատ հեշտ, հիշեք բոլոր այն վատ արարքները, որոնք դուք արել եք միմյանց հանդեպ, և ներողություն խնդրեք միմյանցից դրա համար։ Տարարարիմ, տարարարարամ, տարարարամ, հիմա նմանվում ես ռուսական էստրադայի աստղ Սոֆիա Ռոտարոյին։ Այսինքն գնալով սիրունանում ես, Հալալ։ Զուլա, դու ամեն ինչ սարկազմի ես վերածում, չմտածելով, որ աշխարհի վերջը մոտենում է։ Եվ որտեղից քեզ այդ անսպասելի տեղեկությունը? Ըստ մայաների օրացույցի, այսօր աշխարհի վերջի օրն է։ Հալալ, դու գոնե գիտես այսօր շաբաթվա որ օրն է։ Ոչ։ Իսկ դու գոնե գիտես այսօր ամսի քանիսն է։ Մոտավորապես։ Բա այ ռնդա, դու սկի մեր օրացույցից տեղյակ չես, ի՞նչ մայաների օրացույց։ Ու մենակ էտ օրացույցը չի զուլալ։ Ժողովրդական տիեզերք թերթում գրել են, որ մեր երկրագնդին մեծ աստերոիդ է մոտենում։ Հալալ, դու գիտես ինչ է աստերոիդը։ Ոչ։ Իսկ դու գոնե հասկանում ես տիեզերք բառը։ Մոտավորապես։ Բա այ ուրակ, ինչից ես ենթադրել, որ հակագազը քեզ կփրկի աշխարհի վերջից։ Ջիգար, ինձ մի 5000 դրամ կտաս։ Վայ, չէ, չէ ուզում ասել, ուղղակի որ մտնում եմ խոլնջարան, այդ ավտոմատ միանում է։ Իրականում ես եկել եմ ներողություն խնդրեմ քեզանից, նախկինում իմ առած բոլոր վատարարքների համար, Վրդո։ Շատ հետաքրքիր է, Վալա։ Կներես, Ժիգար, որ ես քո բոլոր վատարարքները խաբար էի տալիս մամային։ Այդքանը, ուրիշ բան չկա, որի համար պետք է ներողություն խնդրեիր։ Դե մեկ էլ 15 տարի առաջ, ես քո նկարը կպցրել էի նրանց, որ որոնում է ոստիկանությունը հայտարությունների տախտակի վրա։ Դե համար էին ինձ ոստիկանները բեռն ու հարցնում, արա մենք քեզ ինչի եմ արենք բեռնը։ Բայց դու ինձ ներում ես, չէ՞ Վրդո։ Դե էդ էլ ուրիշ բան չկա, ներում եմ։ Իսկ դու ինձնի չես ուզում ներողություն խնդրել։ Ուզում եմ, բայց հիմա չէ, ուղղակի իմ բոլոր վատարարքները մի հատ պտի կոնսպեկտավորեմ ու համակարգեմ։ Ես մի երկու ժամից կմոտենամ։ Can
ներես, որ ամեն գիշեր քեզ սենց վախացնում է Յաձիկ։ Ու ամենը զարմանալին է նա, որ դու մամային սրա մասին երբեք խաբար չէր տալիս։ Որովհետև ես գիտեի, նրանք այլ մոլորակայիններն էին։ Լավ, բայց ինչեր ես այսքան բերել ցես սեղանին։ Դա աշխարհի վերջի համար անհրաժեշտ պարագաներ են։ Երկու ժամ ամնացել, մաման էլ գա, միասին գնանք բունկեր։ Դա Գլուցկի, Մոմեր, Ֆուջիկա, Ֆանարիկ։ Ինչ թվում ա մենք աշխարհի վերջը լավ թեթև կտանենք։ Որովհետև ես ինչ-որ պետք ա նախապատրաստել եմ։ Չէ, որովհետև մենք արդեն մի անգամ 90-ականներին աշխարհի վերջը տեսել ենք։ Դե ինչ, սկսենք ներողամտության գործընթացը։ Քանի որ ներողամտության նյութը շատ էր, ես մանր մունրները չեմ ներառել, կոնսպեկտավորել եմ միայն հիմնական դրույթները։ Զուլալ, հասկացի, հակագազը փրկության պլանի մի մասն է։ Ես ճշտել եմ, որտեղ ենք մենք պահկվելու աշխարհի վերջից։ Հալալ, աշխարհի վերջը խո կողքի պայծեզդի աշոտիկը չի, որ հետը պահկվոցի խաղաս։ Զուլալ, դու տեղյակ ես, որ մարդկությունը վաղուց պատրաստվել է աշխարհի վերջին։ Հելը սովետի վախտերով հրապարակի կողքը մեծ բունկեր են սարքել, որտեղ կարելի աշխարհի վերջից փրկվել։ Մուտքն է 100 դրամ են դրել, որ ժողովուրդը ի վիճակի լինի փրկվելուց, ուլալ։ Հալալ, քո IQ-ն հիմա նմանվում է Իրաքի ատոմային ռումբին։ Այսինքն, պարզվում է չունես։ Այդ քո գտած բունկերը Երևանի մետրոպոլիտենայի պլասկա կուպցի։ Բարև ձեզ։ Դուք այսօր գնել եք ժողովրդավարական տիեզերք թերթը 200 դրամ արժողությամբ։ Իսկ ինչ է պատահել, պարոն ոստիկան։ Մենք ձերբակալել ենք այս թերթի խմբագրին, որը սուտ տեղեկություններ տարածելով աշխարհի վերջի վերաբերյալ մեծ գումարներ է վաստակել։ Իսկ հիմա բնակչությունից հավաքում եմ թերթի բոլոր օրինակները, որ անտեղի խուճապ չլինի։ Ոնց, պաստորեն աշխարհի վերջ չի լինելու։ Իհարկե չի լինելու։ Աշխարհի վերջ լիներ, ես հիմա հակագազով կիջնեի մետրո։ Որը ոնց, աշխարհի վերջ չի լինելու, ես քո ծավը տանեմ։ Հալալը գրկախառնվում է ոստիկանի հետ։ Կարող է վսյոտը կետ աշխարհի վերջը ճիշտ է։ Կարասուն երկուերորդ դերեղություն։ Աձիկ կներես, որ ես կեզ մի անգամ փակել էի պատվալում ու վեցոր բաս չէի տողնում։ Երկու շապատ։ Բայց այդ ընթացքում դու ծանոթացել էր այդ պատվալի կրիշների հետ, որոնցից շատ բան սովորեցիր, որը քեզ հետագայում շատ պետք եկավ։ Լավ, ներում եմ։ 43-րդ ներողություն։ Կներես, որ Իրիկունը ճաշիդ մեջ լուծողական էին լսնում ու գիշերը կապում էի կրավատին, որ չկարողանաս գնա սուքարան։ Դրա համար կարող ես ներողություն չխնդրել։ Ինչի՞։ Դրանով դու քեզ էլ էր վատություն անում։ Մենք մի անկողնում ենք քնում, ձիբիլ։ 7-րդ դասանը վերջացրեցինք, անցանք 8-րդ դասանին։ Տեսնեմ ով ա։ Какие люди и без охраны! И честная Мара, эй! Балдуха станам! Ничего, я к тебе тут талис! Кагакацик Карагёзян! Ты же и честно, Аллилу! Зерпак, Аллилу, эс! Хоп!
դուք ձեր չափերն արդեն անցնում եք։ Հոպ, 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 թե կարաս մեկալ, պասերով վրթո։ Գեշվել ես այ համբալես ինչեր ես անում։ Բա աշխարի վերսնա, մի հատ կյանքի բոլոր բարիքների շոք տվենք։ Ահա թե ինչ, պաստորեն, դուք էլ եք գնել ժողովրդավարական տիեզերք թերթը։ Ինչի՞։ Այս թերթի խմբագիրը ձերբակալված է աշխարհի վերջի մասին սուտ տեղեկություններ տարածելու համար։ Ոնց, հիմա աշխարհի վերջի լինելու՞։ Ոչ։ Բայց կոնկրետ ձեր համար մենք բացառություն կանենք։ Ուր եք ուզում տանեք ես հարիֆին։ Բաժանմունք իշխանությունների հանդեպ խուլիգանական գործողություններ իրականացնելու համար։ Հանաշորն ես կամի է։ Ալո։ Մամ, այդ բունկեր էլ պետ չարնել, հենց նոր պարզվեց, որ աշխարհի վերջ չի լինելու։ Վարդան, ես ի սկզբանե գիտեի, որ աշխարհի վերջ չի լինելու։ Ինչպես կարելի էր հավատալ ժողովրդավարական տիեզերք անվանումով թերթին։ Մամ, իսկ դու հիմա որտեղ ես։ Բրազիլիայում, տղաս։ Ոնց, պաստորին ինձ արից վերցրած փողը աշխարհի վերջի համար, չէր։ Աշխարհի վերջի համար էր, Վարդան, դու չես պատկերացնում, թե ինչ շքեղ կարնավալ են կազմակերպել Բրազիլիայում աշխարհի վերջի կապակցությամբ։ Նագույն մայաների օրացույցի կանխատեսումների երկիր մոլորակին 2012 թվականին լուրջ կատակլիզմներ եւ շրջադարձեր են սպասվում։ Հենց սա են մայաները կոչել աշխարհի վերջ։ Վերկաց, վերկաց, Վարդան, լսում ես, վերկաց վրթող։ Ինչ պատել չեմ ա։ Վարդան, մոլորակին դիեզերքով մի հատ մեծ քարա մոտենում։ Չեմ ա, բա ինձ ինչ ես եկել ասում։ Ես հո Բրուս Վիլիսը չեմ, որ աշխարհը փրկեմ։